Բարև ձեզ արգելի հեռուստադիտողներ, 168 TV եթերում ռիվյուն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Եվրոպայի ժողովրդավարական երիտասարդական համայնքի նախագահ Խավիեր Ուրտադո Միրային եւ նրա տեղակալ Հայաստանի Հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպության արտաքին կապերի հանձնաժողովի ղեկավար Լիլիթ Բեգլարյանին։ Լիլիթին խնդրել ենք նաեւ մեզ օգնել թարգմանության հարցում։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ հրավերի համար։ Լիլիթ, նախ խնդրում եմ ներկայացրեք, թե ինչ հարցերով է զբաղվում Եվրոպայի ժողովրդավարական երիտասարդական համայնքը։ Եվրոպայի ժողովրդավարական երիտասարդական համայնքը դեմիկը քրիստոնեա-դեմոկրատական, պահպանողական աչակենտրոն եւ նրան գաղափարակից կուսակցությունների երիտասարդական թևերը համախմբող կազմակերպություն է։ Ստեղծվել է 1964 թվականին եւ այժմ հանդիսանում է ամենահին երիտասարդական քաղաքական կառույցներից մեկը։ Այս պահին կառույցում կան կուսակցությունների երիտասարդական թևեր շուրջ 40 երկրներից։ Տարվա մեջ մի քանի անգամ մենք իրականացնում ենք տարբեր միջոցառումներ, կախված թե աշխարհում եւ մեր անդամ երկրներում ինչ իրադարձություններ են տեղի ունենում։ Օրինակ 2015 թվականին ցեղասպանության 100-րդ տարելիցի միջոցառումների շրջանակում դեմիկը Հայաստանում էր։ Այստեղ խորհրդի հավաքը ընդունեց ցեղասպանությունը ընդունող եւ ճանաչող բանաձև, որը որ հետագայում արդեն տարածվեց անդամ կուսակցություններում եւ նրանց երկրներում։ Այստեղ ցեղասպանության հուշահամալիրի ծառուղում ծառ տնկվեց կազմակերպության անունից, կամ մեկ այլ իրադարձություն, օրինակ Քուրդստանում, Իրաքյան Քուրդստանում, երբ այնտեղ պայքարում էին ISIS-ի դեմ, մենք նաեւ այդտեղ ենք, այսինքն կախված թե ինչ թեժ կետեր կան աշխարհում կամ ինչ քաղաքական իրադարձություններ են տեղի ունենում, դեմիկը փորձում է այդտեղ լինել, փորձում է հարթակ հանդիսանալ երիտասարդ քաղաքական գործիչների միջև, կարծիքներ փոխանակելու, որոշակի հարցերին լուծումներ տալու համար։ Այս օրերին ինչ աշխատանք է տարվել ձեր միջազգային գործընկերների հետ եւ ինչ արդյունքներ են գրանցվել։ Նախ ուզում եմ նշել, որ ՀՀԿ երիտասարդական կազմակերպությունը առհասարակ եւ հատկապես այս օրերին մշտապես եւ անընդհատ աշխատանքային կապի մեջ է իր գործընկերների հետ, թե երկկողմանի մակարդակով, թե միջազգային կառույցների մակարդակով։ Եվ ուզում եմ ուրախությամբ նշել, որ Արցախյան իրադարձությունները սկսվելուց անմիջապես հետո մեր միջազգային գործընկերները կարողացան արագ արձագանքել եւ մեր կողմից արդեն համապատասխան տեղեկություններ ստացան տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Առաջինը արձագանքեց Եվրոպայի ժողովրդական կուսակցության, Եվրոպական պարլամենտում ամենամեծ կուսակցության երիտասարդական կազմակերպությունը եւ նրա նախագահը Լիդիա Պերեյրան, ով նաեւ հենց Եվրոպական պարլամենտի падգամավոր է։ Այնուհետեւ ունեցանք պաշտոնական արձագանք ԵԺԿ-ի ուսանողական կառույցի կողմից, EDS-ի կողմից, դեմիկը նույնպես հայտարարություն տարածեց, ինչպես նաև IOD-ուն, միջազգային ժողովրդավարական երիտասարդական միությունը, եւ ուզում եմ նշել, որ այս հայտարարություններից որոշների մեջ կան հասցեական արձագանքներ, այսինքն օրինակ EDS-ի հայտարարության մեջ հստակ կոչի անում ոչ թե երկու կողմերին դադարեցնել ռազմական գործողությունները, այլ հստակ կոչի անում Ադրբեջանին դադարեցնել դրանք։ Բայց այս օրերին դժգոհություններ կան միջազգային կառույցների հետ կապված, որ բացառապես կոչերի մակարդակով են սահմանափակվում եւ որևէ այլ գործուն քայլեր չեն արվում։ Եթե անկեղծ ես կիսում եմ այդ դժգոհությունները եւ այդ հիասթափությունը միջազգային հանրությունից, չնայած երիտասարդական կառույցները իրենց լիազորությունների շրջանակներում արել են ամենը, այսինքն իրենք ԵՄ որևէ ինստիտուտի մաս չեն կազմում, այսինքն որևէ գործողություն որպես այդպեսին չեն կարող իրականացնել, բայց ամեն դեպքում ես կիսում եմ ձեր մտահոգությունը եւ ինչու՞ չէ նաեւ հայ հասարակության մտահոգությունը, որ այս օրերին միջազգային հանրությունը բացառապես միայն կոչերով, այն էլ շատ դեպքերում ուշացած կոչերով է միայն արձագանքում տեղի ունեցող իրադարձությունն, ինչը շատ ցավալի է, այսինքն այն բոլոր հիմնարար ազատությունները, սկզբունքները, որոնց մասին այս միջազգային հանրությունը տարիներ շարունակ խոսում էր, փաստացի այս դեպքում կարծես բարակույրների ծանր կողմ է մնում, ինչը խոսում է երկակի ստանդարտների մասին, բայց ամեն դեպքում ուրախ եմ, որ գոնե երիտասարդական կառույցների, քաղաքական կառույցների մակարդակով որոշակի հասցեական կոչեր կան։ Բացի դրանից ուզում եմ նշել, որ մեր գործընկերները նաև փորձում են իրենց տեղի ազգային падգամավորների հետ կապվեն կամ եվրոպական մակարդակով Եվրոպական պարլամենտի падգամավորների հետ կապվեն եւ փորձեն իրադրությունը ներկայացնել այստեղ, իրականությունը ներկայացնել արդեն
հաստատված փաստերով տերորիստների ներգրավմամբ, Թուրքիայի ներգրավմամբ եւ փորձել ճնշում գործադրել իրենց падգամավորների կամ պաշտոնյաների վրա, որ արդեն հստակ որևէ գործողություններ ձեռնարկեն։ Ամեն դեպքում հուսանք, որ ուշացած չեն լինի այդ քայլերը։ Թերևս արդեն անցնենք Խավիերին ուղղված հարցերին, պետք է խնդրեմ ձեզ օգնեք թարգմանության հարցում, ինչպես եք գնահատում իրավիճակն Արցախում? How would you assess the situation in Artsakh now? Well, first time I was there, it was back in 2015, and it was a beautiful place. I have very nice memories, and what I witnessed these days here in Armenia, it's horrible. I think any war is bad, but this especially this unjustified attack from the Azerbaijanis, the 27th of September, I think is something to be condemned, because any bad peace is better than the so-called beautiful war. And some people think they can solve this conflict through violence. Many human rights are being violated. This case of the Republic of Artsakh or Nagorno-Karabakh, whatever you want to call it, it's very concerning in all the area, and I think the world should really stand, especially for the defense of the civilians. We can also condemn the civilian death and mourn those who can be as well in the Azerbaijani side for shooting ganja, as the European External Action Service did. But of course, there is a responsibility on the country, on the government, in this case, President Aliyev, attacking the territory they claim, especially these days is proven with cluster bombs, as Human Rights Watch, and I think that's something to be concerned, the presence of jihadists, and I think the involvement of third parties or other countries, it's very worrying for the international community, and we hope for the people of Artsakh the best, like the mistake probably Stalin made a century ago can be solved through negotiation, back to the Minsk group negotiation table, and there is no other solution than the mediation, thanks to Russia, France, and the United States. And go for it. Peace is worth enough. Նշում է, որ 2015 թվականին արդեն եղել է Արցախում, շատ լավ հիշողություններ ունի եւ ցավում է, որ տեսնում է, թե ինչպիսի իրադրություն է այս պահին Արցախում, դատապարտում է, հատկապես մարդու իրավունքների ոտնահարումը, նշում է, որ մտահոգիչ է երկու կողմերից էլ քաղաքացիական հասարակության շրջանում զոհերը, թե հայերի շրջանում, թե օրինակ Գանջայում քաղաքացիական հասարակության շրջանում զոհերը, բայց նշում է, որ ամեն դեպքում պատասխանատվությունը Ալիևի վրա է, ով փաստացի սկսել է ագրեսիան, դատապարտում է նաև արգելված կասետային զինատեսակների օգտագործումը, ջիհադիստների ներգրավումը կամ երրորդ երկրների, մասնավորապես Թուրքիայի ներգրավումը, եւ ասում է, որ Ստալինի գործած սխալը փաստացի մեկ դար առաջ կարելի է լուծել միայն բանակցությունների միջոցով, Մինսկի խմբի համանախագահների ձևաչափով, ԱՄՆ-ն, Ֆրանսիայի եւ Ռուսաստանի միջոցով եւ այլ տարբերակ, բռնի տարբերակ կոնֆլիկտի լուծման չի տեսնում։ Դուք ասացիք, որ եղել եք Արցախում, նախկինում եւ նաեւ այցելել եք Հայաստան, Ադրբեջանում այդքան էլ ցանկալի անց չեք ըստ էության, ձեզ սպառնում էին նույնիսկ սև ցուցակով, ինչ կասեք ձեր հանդեպ Ադրբեջանի նման վերաբերմունքի մասին եւ արդյոք դա ձեր գործունեության վրա որևէ կերպ ազդել է։ As you mentioned, you were in Artsakh in 2015 and have been in Armenia many times. And let's say you were not welcomed in Azerbaijan. After that, with some threats, what would you say about those attitudes and how it affected, if anyhow affected, on your activities? Well, the proof is like it was not affecting my political targets, and despite some people there, for sure, they are not very happy to see me after visiting Artsakh and many times Armenia, but the same way I let demic doors open to Azerbaijan and to Turkey, and I think some wise people on the other side in this war understood that that was better. Instead of ban me and keep me in the blacklist, it was probably better to allow me to enter, welcome them in endemic organization, organize events. Me attend exactly a year ago the ICAP, the International Conference of Asian Political Parties in Baku. And I thought, it was a very good approach towards this. They understood that I have a deputy, what is Armenia in that case, from the Republican Party in the youth branch.
And I think it's very important, despite some people want to don't allow us to visit the places. I think the responsibility, especially for young politicians, for people who are seeking the peace, is to go in situ the places, talk to the people, to the inhabitants of any place, despite it's a non-recognized territory, but the people exist and they have to claim some rights. And at least the international community or the European organization, we have not the right but the duty to involve them. So. Նշում է, որ իր քաղաքական գործունեության վրա որևէ ձևով չի ազդել, բնականաբար Ադրբեջանում ուրախ չէին իրեն տեսնել, ես ինքս էլ նշեմ նույնիսկ սպառնալիքների մակարդակներով կոչեր էին հնչում Ադրբեջանից, բայց ասում է, որ կառույցը ամեն դեպքում իր դռները բաց է պահում բոլորի համար եւ նույնիսկ անցած տարի ասիական կուսակցությունների կոնֆերանսին է ինքը մասնակցել եւ նշում է, որ որոշ խելացի մարդիկ Ադրբեջանում հասկացան, որ ավելի լավ է համագործակցել եւ ոչ թե սպառնալիքների լեզվով խոսել նշում է, որ ադրբեջանցիներն նույնպես գիտակցում են, որ մեր բորդում իր տեղակալը հայ է հանրապետական կուսակցությունից եւ թույլ չտալով այցելել որևէ խնդիր չեն լուծում այդպես եւ հատկապես երիտասարդական քաղաքական գործիչները պիտի հասկանան, պիտի տեղում այցելեն, ինչքան էլ որ չճանաչված լինի պետությունը, ամեն դեպքում այնտեղ ապրում են մարդիկ, որոնք ունեն իրավունքներ եւ երիտասարդական քաղաքական գործիչների նաեւ պատասխանատվությունն է այցելել եւ տեղում հասկանալ իրավիճակը։ Իսկ Արցախում տեղի ունեցողի վերաբերյալ Դեմիկի տարածած հայտարարությունից հետո Ադրբեջանից ինչ արձագանքներ են եղել։ After the statement that Demik did about the ongoing situation in Artsakh, what was the reaction of the Azerbaijani side? Well, it was not nice for sure. We got some time to discuss the situation, expecting that the war is not going to get so long. So it took some days for us to discuss in our executive board, and we had also some feedback from the members of the council. So even the Azerbaijanis had the right to text us or to contact myself and say, this is the data, the situation. What I would never accept from anybody is just cheap propaganda, because I think we want, when we make a statement, it's mainly based on facts. And since, France and Russia proven the presence of jihadists, we mentioned that in the statement, because I think this worrying even for a secular Azerbaijan that has been a very so-called moderate Muslim country, and I think that will be also worrying for the population. So they should accept this statement as member of the organization. Maybe they don't feel comfortable, but when they joined the organization, they knew what are our conditions. So I think that's very democratic and very honest from our side as well, letting the door open for them to be active, but it doesn't mean we are not going to continue with our political agenda of expansion, thanks to Russia as well, to Central Asian countries as well. If they are also happy to help us to establish connection with Turkish-speaking countries, we are very happy to be a meeting point for different culture, religions, believers, non-believers, but for sure we will keep publishing statements. We are not the only one organization condemning the unjustified attacks to the civil population in Karabakh. And that was the case of Luis Almagro, Secretary General of the Organization of American States. He was very direct addressing this, that the Artsakh people, even direct with the UN resolutions in this dispute area, he claims also the right in future of self-determination, of a good willing process. They can call it whatever they want, but it's like you have to count that the ethnic Armenians who live in this land have some rights to decide also their future. And I'm talking to you as a Spanish guy who is from Catalonia, who doesn't want Catalonia to go out of Spain, because I think together we are better. But every case of independence process, and it's the case as well of the Kurdistan region in Iraq, is different. So I think we have to be very objective, go based, and if the violation of human rights or different historical facts, so we have to analyze that and support those who deserve. Փորձեմ ամփոփել, իր ասածը ասում է, որ բնականաբար արձագանքը լավը չէր ադրբեջանական կողմից, բայց այս հայտարարությունը ընդունվել է մեր թե բորդում, թե ընդհանուր խորհրդում քննարկումներից հետո եւ նույնիսկ եթե ադրբեջանցիները փորձում էին կապվել իր հետ կամ այսպես ցածրորակ, այսպես ասած, ռոպագանդա իրականացնել, դա չէր աշխատում։ Իմ կողմից ավելացնեմ, որ
ոչ միայն անձնապես էին կապվում մեր խորհրդի տարբեր անդամների հետ, այլև մեր պաշտոնական սոցիալական ցանցերի, մեր պաշտոնական էջերում մեկնաբանություններ էին գրում, սպառնալիքներ, փորձում էին կապվել անդամ կառույցների հետ եւ հեռացնել հայտարարությունը, ինչը տեղի չունեցավ։ Խավիերը նաև նշեց, որ հայտարարությունը ընդունվել է հաշվի առնելով շատ փաստեր, թե Ֆրանսիայի եւ թե Ռուսաստանի կողմից արդեն հայտարարված ջիհադիստների ապացուցված ներկայությունը եւ ասում է, որ այս ամեն ինչը պիտի աշխարհիկ Ադրբեջանի համար նույնպես մտահոգիչ լինի եւ ասում է, որ պիտի ընդունեն, եթե միացել են կառույցին, պիտի ընդունեն այն, ինչ մեզ մոտ դեմոկրատական առումով ընդունվում է։ Իհարկե մեր քաղաքական օրակարգը շատ ավելի լայն է, մենք ուզում ենք ավելի տարածվենք դեպի կենտրոնական Ասիա, թեկուզ նաև թուրքախոս երկրներ, բայց դա չի նշանակում, որ իրենք չպիտի ընդունեն մեր հայտարարությունները կամ դա որևէ ձևով պիտի ազդի մեր գործունեության վրա։ Ասում է, որ այլ կառույցներ նույնպես այսօրին հայտարարություններ են ընդունել, շատ հավանել էր Ալմագրոյի հայտարարությունը, ամերիկյան պետությունների կազմակերպության գլխավոր քարտուղարի հայտարարությունը, ասում է, որ այնտեղ Արցախում էթնիկ հայեր են ապրել, նաև չի ուզում համեմատի որևէ ձևով այլ կոնֆլիկտների հետ, օրինակ Կատալոնիայի դեպքում Կատալոնիան Իսպանիա է, բայց ամեն դեպքում պետք չի այդ կոնֆլիկտները համեմատել այլ կոնֆլիկտների հետ եւ հարգել նաև այս դեպքում ազգին ինքնորոշման իրավունքը։ Միջազգային հանրության արձագանքների մասով դարձյալ հարց ունեմ, այս անգամ Խավիերին ուղղված, դժգոհություն կա Հայաստանում, որովհետև արձագանքները բացառապես կոչերի մակարդակով են, որևէ զսպող գործողություն չենք տեսնում, հատկապես երբ Ադրբեջանի կողմից այս կոնֆլիկտում ներգրավել են ահաբեկիչներ, վարձկաններ եւ Թուրքիան է ակտիվ ներգրավված այս գործողություններում, ինչու չենք տեսնում ակտիվ գործողություններ Եվրամիությունից։ The Armenian community now Armenian society is very disappointed in the international community because the only thing we see are the calls and we don't see any restraining actions from the international community, especially when there is also proven that the mercenaries and terrorists and jihadists are used during the fights in Nagorno-Karabakh, and also the Turkish involvement is proven. Why we don't see any action from the international community and especially from the EU institutions? Well, that recalls a bit a century ago when the Armenian genocide happened, and we were proud as an organization to recognize this publicly, as many states have done. I know Turkey is very reluctant to recognize its own past, that every country, I think every country is amazing, but you have to really have an honest view on your past and condemn the things that were not very nice. And that's the case. And yeah, I understand the disappointment of Armenian society, but I would like to send a message, especially to your young people, that organization as DEMIC, we are not going to give up. We are not going to let what happened a century ago to happen again, because we will be a stronger voice if it's needed in the next days. I'm sure your strategic ally, that is Russia, was a bit concerned with the change of government you had in Armenia. Previously, your previous government was kind of more serious and doing a better work internationally. That means demanding as well your West allies to be more involved in the South Caucasus. And lately, maybe it was a kind of weakness. That's why your neighborhood understood that was the moment to restart this ugly war. And that's very disappointing as well from a European Union point of view. Probably the Americans are too busy now with the American elections, despite President Trump was praising Armenians just during the campaign. And I think, you know, if President Macron stays strong, as he's the last days doing, European Union is backing Armenians in Karabakh a bit stronger probably next week. The negotiations today show that Iran also have a peace process paper presented in Moscow and in Yerevan soon, and go around also in Baku and Istanbul. And we hope, with the strength of everybody around, the pressure that the war is not the solution for this conflict, will at least give some hope to the Armenian society. You know, in our organization we have faith, and you know, faith, it doesn't mean things are easy, but it means that things are possible. So we are not going to be totally pessimistic.
despite we mourn most of the victims nowadays. We are very worrying when President, for example, Aliyev some days ago say, we get back Karabakh territories, we will, respect the cultural autonomy of the Armenians there. And I ask publicly, President Aliyev, please, respect the cultural autonomy even when the territories are not yours, stopping bombing churches, even some of your religion mosques, they are so beautiful. Here in Yerevan, you have this blue mosque, and you have from Iranian or Persian past, it's so beautiful. I think there is possibility in Caucasus to live together, but the message to Armenians who are very disappointed with the European Union is to say that not everybody we are like the European Union elites in Brussels nowadays, and for sure when we get back to Brussels or to Strasbourg, we will fight for the rights of the Armenians also in Karabakh. Այս իրադարձությունները Արցախում տեղի ունեցող իրեն հիշեցնում են մեկ դար առաջ տեղի ունեցող իրադարձություններից, մասնավորապես ցեղասպանությունը հիշեցնելով, ասում է, որ իհարկե Թուրքիան չի ընդունում իր անցյալը, բայց պիտի ազնիվ լինել եւ ընդունել են ինչ-որ տեղի ունեցել անցյալում, ասում է, որ դեմիկը չի հանձնվելու եւ թույլ չի տալու այն ինչ-որ տեղի ունեցել մեկ դար առաջ, որպեսզի կրկնվի. Ասում է, որ Ռուսաստանը նաև մտահոգված է նոր կառավարության գործունեությամբ, նշում է, որ նախորդ իշխանությունները ավելի լուրջ էին, ավելի շատ էին կարողանում ուշադրությունը սևեռել կամ սատարում գտնել այլ երկրների կողմից, բայց հույս է հայտնում նաև վերջին շրջանում Իրանի հայտարարությունների հետ կապված, իհարկե նշում է, որ ԱՄՆ-ն հիմա ավելի շատ զբաղված է ընտրություններով, չնայած Թրամփը իր քարոզարշավի ընթացքում փորձել է այսպես ասած գովել հայերին, Մակրոնի սատարումն է շատ կարևոր համարում հայ ժողովրդին, ասում է, որ պատերազմը լուծում չէ եւ հավատում է, որ հեշտ չի լինելու, բայց ամեն դեպքում պեսիմիստ չենք եւ շատ դատապարտում է նաեւ Ալիևին եւ այսպես հանրային կոչով էս հարթակ ուզում է նաեւ օգտագործել։ Ալիևը միշտ ասում է, որ եթե Ղարաբաղը լինի տիրապետության տակ, ապա փորձելու են որոշակի, այսպես ասած, մշակութային ինքնավարություն տալ, բայց ամեն դեպքում ասում է, այս գործելավոճը, չգիտեմ, եկեղեցի լինի, թե դա մեսկիթ լինի, մշակութային ժառանգությունը ռմբակոծելով դրան չեն հասնելու, այստեղ նաև Հայաստանում տեսել է մսկիթներ, ամեն դեպքում ասում է, որ այս այդ ճանապարհը չի, որով որ պիտի գնանք, եթե այսպես ամփոփ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Մենք շնորհակալ։ 168 TV եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։